Սիրելի երևանցիներ, դուք ապրելով այս քաղաքում, ձեր ամենօրյա գործունեության մեջ լավ տեսնում եք, թե ձեր հարևան, ծանոթ, բարեկամ, հեռու բարեկամ, տարբեր ժամանակներում տարբեր պաշտոններ զբաղեցրած եւ զբաղեցնող որ չինովնիկը իր կամ իր հետ փոխկապակցված անձի անունով ինչեր է յուրացրել, որևիցե հանձնաժողով ստեղծելով կամ չստեղծելով, չէ՞ որ այդ ամեն ինչը պետք է դուրս գա ջրի երես։ Եվ այստեղ շատ անկեղծ բացահայտ ասվեց, որ իրավական տիրույթում այդ գործընթացները կան, այս ամեն ինչը արվում է քաղաքական գնահատական տալու համար, այնպես որ ես երբ որ ես ասում սա նախընտրական շոու է, այդտեղ որևիցե տարակարծություն չկա։ Հիմա ինչ իրավիճակ ունենք, որ երկրում ծաղկում է հովանավորչությունը եւ կոռուպցիան, նախկին հեղափոխական ակտիվիստները դարձել են խոշոր կապիտալիստներ, եւ այն ալիքը, այն խոսույթը, ինչի բերումով եկել են իշխանության, նորից դա հիշել են, այդ ճախարակը պտտեն, ով ինչ այլ ինչա, լավ իմանալով, որ նախ իրանք արդեն ունեն այդ ցուցակները, ում անունով երբևէ ինչա գրպանվել, նաև շատ լավ իմանալով, որ դրանց երևի թե գերակշիռ մասը վաղեմության հիմքով այդպես սպիտակացնելու են, անցնի գնա, բայց գիտեք, ապրիորի օդի մեջ խոսելը, թե ինչ գույք է սեփականաշնորհվել, դա մի բան է, մի բան է կոնկրետ առարկայական այդ թեմայով խոսելը։ Ուրեմն նախկին քաղաքապետերից մեկը 4 մանկապարտեզ է իր եւ իր փոխկապակցված անձանց անուններով սեփականաշնորհել, հիմա իրավական գործընթացով անցնում եմ։ Այդ հանձնաժողովը սարքում եք, որ այդ նույն բանը նորից բարձրաձայնեք։ Այդ մարդը հիմա ազատ շրջում է, ու իրավական գործընթացները այդ գույքերը հետ չեն բերել։ Ոչ միայն այդ իրավական գործընթացով այդ գույքերը հետ չեն բերել, 23 թվականին էլ այդ մարդը ձեր համար ձայներ է բերել։ Հիմա ով է նախկինների հետ աֆելացված, մենք թե դուք։ Իհարկե, դες այդ փաստը բերում եմ, ասում եմ, նախկին մանկապարտեզ սեփականաշնորհածին ոչ ձեռքից բռնում եք, ոչ ձերբակալում եք, սուր է գալիս ասում եք դուք, ոնց մենք, հո ասելով չի։ Բարի ճանապարհ, չգնացողի հետն էլ անիծած, չբռնողի հետն էլ անիծած, պարտակողի հետն էլ վրայից անիծած։ Բայց երբ որ դուք այդտեղ խոսում եք Արցախահայերից, մատից փուշ եք հանում, ժողովուրդ, քիչ մնացել, ընդհանուր մի տարուց էլ պակաս ժամանակ է մնացել, այս մղձավանջի վերջը գալու է, այս դեգրադացիան, այս ծուռ հայրենի թագավորությունը վերջանալու է, դուք մի իշխանություն եք, ով հայ առաքելական եկեղեցու վեհափառ հայրապետին թիրախավորում եք, գնում եք, չգիտեմ, Թուրքիայի մզկիթում գիտրիներով բանով տենց գլուխ խոնարհվելով մոլայի առաջ տենց ժպտում եք։ Հայաստանի անկախության հռչակագիրը քննադատում եք, Էրդողանի գիրքը գրկում նկարվում եք։ Դուք այդ իշխանությունն եք, դուք ոնց կարաք կոռուպցիայի դեմ պայքարեք։ Ինչքան կոռումպացված պետական միջոցներ գրպանած գանձագող սրիկա կա, գործերը հարուցել եք, դարձրել եք խոցելի, բռնել եք կրիմինալի մեջ, մի քիչ Իմ Քայլը հիմնադրամին եք մուծվել տվել, գործերի վարույթներն էլ պայմանավորված ձգձգում եք, որ վաղեմության հիմքով բան հասարակության աչքին էլ թոս փչեք, թե տեսեք, տեսեք, մենք պայքարում ենք այդ ամեն ինչի դեմ։ Շատ լավ իմանալով, որ այդ ամեն ինչի վերջնարդյունքը ընտրական, նախընտրական հաց ու ջուր ունենալն է, բայց մեր օրերում այդ ամեն ինչը շատ կարճ ժամանակ ունի, շատ կարճ կենսունակություն ունի, եւ առաջիկա գործընթացների ժամանակ, ինչպես վերջին մեկ տարվա գործընթացների ժամանակ, 23-ի ընտրություններին առանձնապես չեմ էլ ուզում անդրադառնալ, դուք փաստացի փոքրամասնության իշխանություն եք, եւ 26 թվականի ընտրությունների ժամանակ, ընտրությունների արդյունքներում այս մասկարադի, այս շոուի վերջը գալու է, եւ իրերը կոչվելու են իրենց անուններով։